Eva Dent, ստոմատոլոգիական կլինիկա։ Փոքրիկ այցելուների համար ունենք հետաքրքիր մանկական բուժսենյակ, որը կհեշտացնի ձեր երեխայի այցնատամնաբուժարան։ Eva Dent, ձեր գեղեցիկ ժպիտը, մեր այցեքարտն է։ Շատ հնարավոր է, հա, հետանկյունը կա, բայց գոնե մեկ, երկու, երեք հոգի հետանկյան մասին, հետանկյան տեղը պիտի իմանա։ Հիմա հանդգնում եմ, հարցնեմ, ովքեր են այդ մարդիկ, ովքեր գիտեն հետանկյան տեղը։ Դրանք իմ շատ մտերիմ կամ ընկերները, կամ ինձ շատ հարազատ որևէ մեկը, շատ հնարավոր է ասենք լինի իմ աղջիկը կամ իմ տղեն, կամ եթե տիկինս լիներ, չկա ինքը ցավոք, 15 տարի արդեն, եթե ինքը լիներ, անպայման նաև ինքը, որովհետև մենք իրարից թաքցնելու բաներ չունեինք։ Ընկերներ էիք։ Այո։ Ամուսնության մեջ ավելի կարևոր է ընկեր լինել, թե սիրել, որովհետև սիրելն ու ընկերությունը մեկ-մեկ տարբերվում են իրարից։ Սիրով պետք է սկսվի։ Ընկերությամբ ավարտ։ Եվ ընկերությամբ շարունակվի, չավարտվի, շարունակվի ընկերությամբ, էլի։ Հակառակ դեպքում նրանք պետք է միմյանց լրացնեն ամուսինները, ոչ թե լրացնեն։ Ձեր կտավները սիրո արդյունքում են ծնվում, թե միմյանին։ Միմյանին սիրո։ Միմյանին, արդեն օրինակ 3 ամիսա ես չեմ նկարում, որովհետև տարված եմ եղել այլ բաներով, մեկնեցի թորնիկից տեսնեմ, թորնիկ եմ ունեցել, վերադարձա, այդ ամեն ինչը, այդ խմորումները գնում էր, և մինչև ես չազատվեմ այդ խմորումներից, կամ իրենք հակուր չտան նկարելուն, ես չեմ կարա մոտենում կտավին։ Ձեր առաջի կտավը երբ է ծնվել։ Առաջի կտավը չեմ կարող ասել երբ է ծնվել, որովհետև չեմ հիշում, բայց առաջի նկարները հիշում եմ, մոտավորապես ես այդ ժամանակ 5-6 տարեկան եմ եղել։ Ինչ էիք նկարում։ Ուրեմն ինձ շատ հետաքրքրում էր, որ ինքնաթիռները թռնում էին շատ բարձր, ու ես տեսնում էի այդ ինքնաթիռների։ Հա։ Հետաքրքրում էր դա, նկարում էի այդ ինքնաթիռները օդի մեջ, և նույնիսկ փայտ եմ դրել երկու հատ իրար վրա, և մեխել եմ, սարքել եմ ինքնաթիռ, մինչև հիմա հիշում եմ։ Եվ այդ ժամանակ ես եղել եմ 5-6 տարեկան, ինչի եմ դա հիշում, որովհետև 5-6 տարեկան, որտեղ մենք ապրում ենք, հետորդերից մենք տեղափոխվել ենք Վանաձև, Կիրովական։ Դրա համար ճիշտ ու ճիշտ 5-6 տարեկան էի, որ այդ ամեն ինչը կար։ Ես շատ պատահական քույրես նամակներ էր ստանում, մեծ քույրես, շատ պատահական ես բացել էի այդ ծրարը, և ծրարի մեջ է շատ մաքուր սպիտակ թուղթեր, ու երբ որ քույրս նամակերը ստանում, ես այդ ծրարը վերցնում էի, բացում էի, և այդ սիրուն թղթի վրա նկարում էի, նկարում էի կամ մատիտով, կամ հետո շատ պատահական ներկեր էի գտել, հետո որ մեծացա հասկացա, թե ինչ գործ ունեին այդ ներկերը, առվի սառած ծմերվա, սառած առվի սառույցների վրա խաղում էի, և ներկեր կտամի քանի հատ, ու ես չգիտեի դա ինչ ա ներկեր են, հետո որ ներկոտվեց ձեռքերը, հիշում եմ, որ ամենաառաջի այդ խաղիկները 5-6 տարեկան, իսկ հետագայում ամբողջությամբ, որ ես հասկացա, որ պետք է նվիրվեմ նկարչությանը, դա եղավ, ես այդ ժամանակ երկրորդ կամ երրորդ դասարան էի, մայրիկս հիվանդացել էր, և հիվանդանոցում էր, հայրս եկավ տուն ու ասեց, գնանք մամային տեսնենք, գնացինք հիվանդանոց, մամային տեսանք, հետո որ դուրս եկանք, ասեց, դե տանը ճաշ չկա պատրաստած, որ սոված չմնանք, ասեց, գնանք ճաշարանում հաց ուտենք, ու այն ժամանակ թատրոնից, մեր թատրոնից ոչ հեռու կար, հիմա ես հիշում եմ այդ փողոցները երեխայի, բայց հիշում եմ, կար ճաշարան, որ կոչվում էր Կարմիր ճաշարան, ինչ էր Կարմիր, չգիտեմ, այտենց էին անվանում, պապայի հետ գնացինք ճաշարան հաց ուտելու, ու ներս մտանք, հենց մուտքից ներս մտանք աջ պատին մեծ նկար էր արծված, մեծ կտավ, և փոթորկված ծով էր, ես ապշահար նայում էի այդ նկարը,
նայմեի հետ նկարը ապշահար, ենքան որ հայրս մեկ է բարկացած եկավ թևիցս կարծես, թե ճաշերը հովացան, արի ինչ ես սարել կանգնել, այսինք ես տեղ արնվազը 3-4-5 րոպե կանգնած նայմեի չէի զգացել այդ ժամանակը, հետագայում այդ ժամանակից սկսած ես ուղղակի կպանակարությանը, հետագայում բնականաբար ես հիշում եի այդ նկարը, այո, դա Այվազովսկու 9-րդ ալիքի ուրեմն կոպիաներ արված, այն ժամանակ այդ 60-ական թվականներին մեր քաղաքի նկարիչները ավելի շատ հակված էին նման աշխատանքներ կոպիաներ անելով, և այդ օրվանից սկսեցի ավելի շատ նկարել, իսկ հետո ես արդեն 5-րդ դասարան էի, փոխվել էի 6-րդ, իմացա, որ նկարչական դպրոց կա քաղաքում, և գնացի տուն, մենք ապրում էինք դիմաց 10-րդ դպրոցի վերևից թաղամասում, գնացի տուն և տանը երեկոյան մորս հորս ասեցի, որ ես ուզում եմ գնամ նկարչական դպրոց, և հայրիկս դեմ կանգնեց, ասեց, չէ, չի լինի, չես գնա, երկրորդ օր, երրորդ օր, տեսա չեմ կարողանում համոզեմ հայրիկին, որովհետև հեռու էր տանից, ես փոքր էի, պտի տրանսպորտ նստեի, գնայի տրանսպորտ նստեի, գայի, երևի այդ պատճառով հայրս չէր համաձայն, հետո երրորդ օրը ես ձևը գտա, ես իրենց միակ տղան էի և ինձ շատ էին սիրում, և ամեն ինչ անում էին ինձ համար, ես ձևը գտա, երեկոյան հայրս, որ աշխատանքից եկավ, ասեցի, ես արդեն հասկացել եմ, թե ինչի չեք համաձայնում, որ ես դպրոց գնամ, նկարչական, հայրս ասեց, ինչ ես հասկացել, ասի դե նկարչական դպրոցը փողով է, դրա համար էլ, բայց ես գիտեի, որ նրանք ինձ համար փող չեն խնայում, իրանք այդ մարդիկ չեն, բայց ես ուզեցա կպնեմ իրենց, փողով է, ասեմ, ես դրա համար էլ, հայրս ասեց, այ, ես ինչ ասեց, ես շան որդին, ու մեծ քրոջս ասեց, էկուց կտանես այդ դպրոցը իրեն, դե ես հաջիցով եմ։ Եթե չգնայիք, ուսում չստանայիք, չեք նկարելու։ Բնականաբար պտի նկարեի, բայց կրթությունը, ուրեմը ես միշտ նմանացնում եմ, եթե մարդը ուրեմը կրթություն աստանում, դա իրեն տրանսպորտնա, իրեն ձինա, եթե լավ չի սովորում, իրա էշնա, նստում ավելի քշումա, եթե լավ է սովորում, իրա ձինա։ Ամեն հարցում եք այդպես համար։ Են ինչ ինձ համար ճշմարիտ է, երկ համար եմ, եթե ճշմարիտ է, իսկ եթե ես սխալվում եմ, ինձ համար ոչ մի բարդություն չկա, որ ես անմիջապես ներողություն խնդրեմ, որ ես սխալվել եմ, բարձրաձայն եմ դեռ։ Հաճախ եք սխալվում։ Չէ, ասի, չէ։ Իսկ ինչպես եք վերաբերվում, երբ սխալվում են հարազատ բարեկամ ընկեր մարդիկ։ Եթե ընդունում են իրենց սխալը, ներում ես բնականաբար, եթե սխալվում են ու իրենք չգիտեն, որ սխալվում են, փորձում ես ուղղել, իսկ եթե սխալվում են ու իրենք գիտեն, որ սխալվում են, բայց էլ իրենց էշն են կշում, բնականաբար խաչ ես կաշում։ Արվեստագետները իրենց աշխարհն ունեն, բոլորը գրեթե, ամենքն իր աշխարհը, ձեր աշխարհը շատ է տարբերվում մեր առօրյա կյանքից ու աշխարից։ Շատ։ Ովքեր մուտք ունեն այդ աշխարը։ Շատ է տարբերվում։ Այդ աշխարում առուծախ չկա, այդ աշխարում ամեն ինչ իրար հետ համաձայնեցված, համահարթ, հետաքրքիր, գեղեցիկ, երբ որ ես մտնում եմ այդ աշխարը, իսկ դա նշանակում է, այն դա լինում է այն դեպքում, երբ որ ասենք ես նկարում եմ մի շաբաթ, երկու շաբաթ, անընդհատ այդ աշխարի մեջ եմ, հետո որ փողոց եմ դուրս գալիս, անկեղծ ասեմ, անկեղծանում, ասում եմ ես մարդիկ մեղք չեն, բա ես ահա որ աշխարի մեջ են ապրում, ընդհանրապես այն մարդիկով, որ չունեն այդ իրենց աշխարը, իրենց հեքիաթը չունեն, որ մտնեն այդ հեքիաթի մեջ, ու այդ հեքիաթով պատսպարվեն, ես ծաներ ու դաժան աշխարից։ Դուք հեքիաթի մեջ ծնում եք այդ կտավները, իսկ ինչի մասին է գերազում։
Եր ասել է, իրականությունը ենքանը չոր ու դաժան, որ գիտակցաբար նստես ու երազես, հիմա գուցե իմ տարիքից դրա ժամանակը չի։ Դուք դեզ համար մեկ, որ արդեն ինչ-որ տարիքի շեմին եք ասել։ Չէ, ես ինձ համարում եմ, որ կյանքը բավականին բան է ինձ ասել արդեն, ես կյանքը, ես չորուց համար կյանքը։ Թե չէ, տարիքը, դա տարիքը, այդ առումով տարիքը բան չի ասում, այդ առումով, որովհետև երիտասարդներս հանդիպում, որ ոնց որ արդեն 80 տարեկան ծերեր են, բայց հանդիպում ես 70-80 տարեկան մարդու, 60 ճամաճեմ ասեմ, տեսնում ես երիտասարդ է մարդը։ Գարունը շանթահար եղավ, ամառս քարացավ տեղում, աշունս բերքարատ չեղավ, ձմեռս երկար է տեղում, աշունս բերքարատ չեղավ, տաղտուկ էր ու տապը տարավ, մնում եմ եղածին հելու, գնում եմ չեղածին ծարավ, գնում եմ չեղածին ծարավ, տխրահան կանգարը մոտ է, հոգ չէ, որ օրս սարավ, ստվերս արևոտ է։ Երբ են ծնվել այս տողերը? Այս տողերը ծնվել են 10 տարի առաջ։ Ես ուզում եմ ձեր էմոցիաների մասին իմանալ, ինչի ես տողերը? Դա միգուցե նաև հետ նայեցի ունցած իմ կյանքին, ունցոր, և տեսա սկզբից, կարուն է, շանթահար եղա, այդ երիտասարդական տարիներ էին, որ սիրահարվում ես, ամառս քարացավ տեղում, դա կորուստն էր իմ, կնոջս կորուստը, ես իրան շատ էի սիրում, ինքը շատ լավ մարդ էր, ես իմ այլ եմ իրան շատ սիրում, որտև ինքը իրոք շատ լավ մարդ է, բարձր, հզոր, մեծ, և ինքը այն մարդն էր, որ ամեն ինչ կարող էր անել դիմացինի համար, նկարիչի կինը պիտի հատուկ լինի, շատ դժվար երևի, հա, որովհետև բավականին բարդ հոգեբանական վիճակներ են լինում, ինքը այդ հատուկներ, ինքը այդ հզորներ, և կարողանում էր իրեն էներգիայով, իրեն մարդասիրությամբ, իրեն քնքշությամբ, իրեն նրբությամբ կարողանում էր օգնել ինձ, ձեր մուզաներ, իմ արվեստի մեջ, կարողանում էր ինձ օգնել իմ արվեստի մեջ, և բացարձակապես ես ազատ էի իմ բոլոր քայլերի մեջ, ինքը դա թույլ էր տվել ինձ, բայց ես էլ բնականաբար այն մարդը չէի, որ դրանից ոգևորվեի կամ երես առնեի կամ չգիտեմ ինչ անեի, այսինքն օգտագործեի հատուկ այդ առիթը, ոչ, դրա համար իրեն կորուստից հետո դա ոնց որ ժամանակը մի պահ կանգարավ, քարացավ։ Պարոն Ալոյան, նկարներ ու գրել շատ առաջին հատկից տարբեր արվեստի։ Չեն, այդ տարբեր չեն։ Տարբեր են։ Տարբեր չեն, երկուսի համար էլ ինչ է պետք, զգացմունք է պետք, երկուսի համար էլ ընդամենը արտահայտ չէ։ Բուրըն էմոցիաներ, կամ այնտեղ, կամ այնտեղ, բայց երկուսը մեկտեղ դժվար է։ Արտահայտ չէ, միջոցներն են տարբեր, մեկը բարերի միջոցով, մյուսը գույների միջոցով, պիտի գա, որ եկա։ Ո՞ր գույներն են սիրում, պարոն Ալոյան։ Ավելի շատ նախընտրում եմ, սիրում եմ շագանակագույնը, օխրաները, դրանք ավելի շատ, դեղինը, տաք դեղինը։ Վերջերս ձեր նկարների մեջ, կտավների մեջ մի շատ կարմիրը վերակայող նկար եմ տեսել, ինչի հետ է կապված։
քիչեն այդպես նկարները, այդ գույները քիչ են ձեր դավները։ Եթե խոսքը վերաբերում է Կոմիտասին, Կոմիտասի նկարին, այո, որովհետև ինչ էր Կոմիտասի կյանքը, հետո ինչ եղավ, այդ բոցը, այդ կրակը, այդ կարմիրը, նրա հոգի վիճակը, այդ ամբողջ, դա էր թելադրում, կոնկրետ թեմատիկան թելադրեց այդ գույները։ Դուք հեղինակել եք նաև Խաչքար։ Այո։ Հադլերում։ Այո։ Խաչքարն էլ կտավ չի, բանաստեղծություն չի։ Դա գիտեք ինչպես է։ Ինչով եք դրսևորվում, ինչ էմոցիաներ են գալիս, որ այդքան իրա։ Դա ես չեմ մեղավորը այդտեղ, մեղավորը Ադլերի հայ համայնքն էր, իմ կինս ուրեմն Ադլերից էր, Ադլերի հայ ընտանիքից, Բարիբուն իմաստով հայ ընտանիքից, երբ տեղի ունեցավ ուրեմն Ղարաբաղյան շարժումը, մեր երկրաշարժից հետո մեր երեխաները, հայ երեխաները նաև սովորում էին Ադլերի դպրոցներում միաժամանակ։ Ղարաբաղյան շարժման հետ կապված նաև զարթոնք ապրեցին հայկական համայնքները, ու իմ կապը հայկական համայնքի հետ բավականին մեծ էր։ Հայկական համայնքը երկու անգամ դիմել էր Սոչի քաղաքապետարանին, որ Եղերնի հուշարձան կառուցեն։ Երկու անգամ մերժվել էին։ Երրորդ անգամ նրանք դիմեցին երկրաշարժից հետո և որակեցին ուրեմն դիմումը հետևյալ կերպ. Թույլատրեն հայոց անմեղ զոհերի հիշատակին կառուցել հուշարձը։ Այս անգամ ընդունվեց, նրանք ընդունեցին հայոց անմեղ զոհերը միայն հավանաբար երկրաշարժը և ընդունեցին, որից հետո հայ համայնքը իմ միջոցով որոշեց, որ կազմակերպի այդ հարցը, ես եկա այստեղ և փորձեցի մեկ-երկու հոգու ուրեմն առաջարկեցի, որ կատարեն այդ գործը, հետո հրաժարվեցին իրենք, և որպեսզի ինտեղ այդ գործը իրականանա, ես անցա այդ գործին։ Ինչու անցա այդ գործին, ասենք, որովհետև ես արդեն փորձը ունեի։ Երբ որ ինֆարկտով հայրս մահացավ, ինքը ուժեղ մարդ էր շատ, ես էլ իրեն շատ-շատ էի սիրում, ես որոշեցի, որ գոնե մի բան ես իմ ծնողի համար անեմ։ Միշտ ինքը, թեկուզ ես արդեն մեծ տղա էի, բայց միշտ ինքը ծնողը, հա, միշտ կհայտնաբերեի գրպանում ես 10 ռուբլի, 10 ռուբլի նահագին, հա, այն գրպանում, որտեղ ես փող չեմ դնում։ Եվ մեկ, երկու, երեք հասկանում էի, որ ուրեմն մերոնք են անում, մի օր դիմեցի օրս, որ ես փոքր չեմ, այր, ինչ ես այդենց բաներ անում, ինքը ասեց, դե ես էլ էլ ջահել չեմ, ես այդ փողը, որ քեզ եմ տալիս, այդ էն փողնա, որ ես ջահել ժամանակս ընկերներիս հետ քեֆ էի անում, հիմի ասեց, չի ստացվում այդ բանը, իմ կոմ, ուրեմն դու գնաք ու ընկերների հետ ծախսի հետ, այսինքն, որս մահից հետո ես ասի, լավ, ես մի բան բաչանեմ հորս համար, ու որոշեցի, որ անպայման Խաչքար պիտի անեմ իմ ձեռքով հորս համար, ու սկսեցի ուսումնասիրել Խաչքարագործությունը, և հինը, և նորը, և ժամանակակիցը, ամեն ինչ ուսումնասիրելուց հետո, նույնիսկ բարեկամներիցս նեղացան ինձանից, որովհետև քարագործներ կային, իսկ հորս շատ-շատ էին հարգում ու սիրում մարդիկ, իրենք էին ուզում անում, ու ես արգելեցի, որ ոչ, ես եմ անելու, ու զարմացան, բայց դու ոչ մի անգամ առատ չկաս նմանը, ոչ ինչ ասում, ես պյանը։ Եվ քարը բերեցի, տրեցի, այդ ուսումնասիրելուց հետո լավ, ամեն ինչ գծանկարը արեցի, անցկացրի քարի վրա, մի ուրիշ քարի վրա փորձեցի տաշեմ, զգամ գործիքը, մուրճը, զգամ այդ ամեն ինչը, տեսա, որ կստացի, ու սկսեցի անել, և ստացվեց շատ լավ, տարանք, որ այդ օրը պտի տանեինք տեղադրեինք, որ եղբորս տղաները, որ մի քիչ խռովել էին ինձանից, որ ես արգելել էի իրանց, որ իրենք անեմ, եկան այդ օրը և որ տեսան, այդ տղա ասեցին,
ուստա մեհրաբն ես դու, վարպետ մեհրաբն ես, որովհետեւ մեհրաբն էլ մեր գյուղից աղել, ճանաչում էին իրանք էլ, վարպետ մեհրաբն ես, դու ես ոնց ես արել, ասեցի պետք էր արել, դրանից հետո էր, որ ես իմ առաջարկություններից հետո, որ տեսա հրաժարվեցին երկու հոգի, որոշեցի ես անեմ եւ արեցի, տարանք տեղադրեցինք մոտ 3 մետրանոց հուշարձան տեղադրեցինք, ուրեմն թույլատրել էին այնտեղ, ուրեմն կա հայկական դպրոց, հայկական դպրոցի բակում էին թույլատրել, Խաչքարը տեղադրվեց հայկական դպրոցի բակում, բացման օրը այստեղից մենք Հորովելի Միջուկը Իկարյուս ուրեմն ավտոբուսով, այո, ուրեմն Հորովելի անսամբլը, հիմնական անսամբլը, 500 կտոր գիրք, որ ես էի ընտրել հայերեն, ընտիր գրքեր դպրոցի գրադարանի համար, երկու նկար իմ նկարներից, մեկը Մեսրոպ Մաշտոց, մեկը մեր Մասիս Սարը, Արարատ լեռը, եւ Խաչքար, եւ Տեր Օհանը մեր հետ, Տեր Օհանին, որովհետեւ այնտեղ դի Խաչքարը ինքը ոծեր, բացում անեինք եւ երեխաներ պիտի կնքեինք, եւ այդ օրը մենք 72 երեխա, բացման օրը 72 երեխա Տեր Օհանը կնքեց, եւ 2-3 համերգ տվեց Հորովելը այնտեղ, հա, հետո վերադարձանք։ Պարոն Ալոյան, անհատական շատ ցուցահանդեսներ եք ունեցել, չէ, ասի շատ, այդ թվում նաեւ Փարիզում, կխնդրեի ուղղակի անկեղծ ասեք, ո՞ր ցուցահանդեսի ժամանակ եք հպարտություն ապրել։ Ճիշտ որ ասեմ, ես ցուցահանդեսները, որ արել եմ, հիմնականում իմ նպատակն է եղել, որ ես ինձ կողքից տեսնեմ։ Դուք դες քննադատում եք։ Բնականաբար կողքից, գիտեք, ուրիշ բան արվեստանոցում, ուրիշ բան է, երբ որ նկարների մեծ խումբ առնում, այդ բոլորը միասին ցուցադրվում են ու դու կարողանում ես քեզ կողքից տեսնել։ Հպարտանալու բան չեմ ունեցել, որովհետև նպատակս դա չի եղել, նպատակս, որ այսուհետև ինչ եմ անելու, ոնց եմ շարունակելու, որտեղ էր լավ, որտեղ էր վատ։ Այդ առումով ինձ շատ բան տվեց իմ 60-ամյակի ցուցահանդեսը։ Ես մոտավորապես 40 տարվա աշխատանք մեր միասին, 18 տարեկանից սկսված, մինչև 60, այո, հա, Մշակույթի նախարարության ոսկե մեդալով։ Պարոն Ալոյան, իմ հարցը չգիտեմ հաջորդը տեղին է թե չէ, ձեր պատասխանից հետո, բայց ձեր կտավները նաև զարդարում են շատ ցուցահանդեսներ աշխարհի տարբեր անկյուններում, ո՞ր նկարը, ո՞ր կտավն է, որ ձեզ նորից կարող եք ասել, որ հպարտանում եք, որ այդ կտավը այդ ցուցահանդեսում է։ Գիտեք, մի քիչ դժվար է ասել ինչի համար, դրանք աշխատանքները, քանի որ չեն սարքվում, ծնվում են, դրանք իրոք նման են երեխաների, եւ հիմա ասել թե որ երեխանա ավելի, որը մի քիչ պակաս, չի, դա չեմ կարա դա ասեմ, բայց ինձ համար շատ կարևոր բան տեղի ունեցավ իմ առաջին ցուցահանդեսի մասնակցությունը, երբ ես առաջի անգամ արդեն ինստիտուտ ավարտելուց հետո առաջի անգամ մասնակցեցի ցուցահանդեսի, դա 75 թիվն էր, ես շատ վախով արդեն ավարտել էի, գնացել էի բաննակ, վերադարձել էի, ամուսնացել էի եւ արդեն ստեղծագործում էի, ես նկարել էի մի նատյուրմորտ, որ սոսկ նատյուրմորտ չէր, կոչվում էր «Սա է մեր երկը», վերնագիրը նկարել։ Նկարել էի կլոր սեղան տախտակ, որը ոչ թե հորիզոնական էր դրված, այլ ուղղահայաց, սեղան տախտակի վրա մեր երաշտական գործիքներից դուդուկը, մի հատ նոտայի թերթ, նոտայի թերթի վրա դռան դռների բանալիներ, մի 3-4 հատ մեծ բանալիներ նոտայի թերթի վրա կախված, այսինքն սեղան տախտակի վրա դրել էի դուդուկ, եւ այդ հիմա է, որ
դուդուկը աշխարհը գրավեց, բոլորը սիրում են։ Այն ժամանակ այդ մասին շատ քիչ էր խոսում։ Ես վերնագրեցի, սա է մեր երգը։ Սա իմ առաջին գործն էր եւ մեր պատկերասրահում պիտի ցանդես բացվեր եւ շատ վախով ես աշխատանքը բերում էի, որովհետեւ չգիտեի ինչ մակարդակի ցանդեսը բացվում։ Ինչպես կընկալվի, արդյոք կմասնակցեմ, թե չեմ մասնակցի, մեզանից ավելի տարիքով սերունդը ոնց կընդունի դա, իրոք այդպես մտածելով վերել եմ, վերեցի և աշխատանքը կախվեց, որից հետո իմացա, որ Երևանում հանրապետական ցուցահանդես պիտի բացվի, այդ նույն աշխատանքը ես ներկայացրել եմ Երևան հանրապետական ցուցահանդեսի, այնտեղ շատ ավելի խիստ ալնում Երևանում, այն ժամանակ 3 անգամ ընտրություն էր տեղի ունենում և 4-րդ անգամ արդեն ցեկան էր նայում, որ հանկարծ սխալ բաներ չլինեն ցուցահանդեսում, այդ նկարս անցավ նաև հանրապետական ցուցահանդեսի, որը մեծ հաջողություն էր արդեն, դրանից հետո ես հայտարարություն Երևանում կարդացի, որ Ամերիկայում, Լոս Անջելեսում բացվելու է ցուցահանդես միջազգային, ես այդ աշխատանքը ներկայացրի այդ ցուցահանդեսի համար, աշխատանքս ընդունվեց և ցուցադրվեց այդ նույն աշխատանքը Լոս Անջելեսում, որից հետո ես իմացա, որ այդ ցուցահանդեսը տեղափոխվել է Մոսկվա, ամբողջ Մոսկվայում ցուցադրվեց և Մոսկվայում գնվեց այդ աշխատանքը, ում կողմից գնվեց, ինչ եղավ, ես չգիտեմ, այն ժամանակ ասենք, եթե մի քիչ այս խելքիս լինեի, կփորձեի իմանամ ում կողմից, որտեղ, հա, բայց որ երիտասարդ էի, ասում էի, դեռ այնքան սենց բաներ պիտի լինի, որ ինչի, որ մեկի հետևից, սա ուղղակի չեմ կարող մոռանալ ես, որովհետև այդ մի աշխատանքով ես կարողացա և քաղաքային ցուցահանդես, և հանրապետական, և միջազգային ցուցահանդեսի գնաց այդ միևնույն աշխատանքով, դա մեծ հաջողություն եղավ ինձ համար։ Ու հիմա չգիտենք ում ձեռքում։ Չէ, չէ։ Իսկ հաճախ կտավները գնում են։ Այո։ Կան կտավներ, որոնք դուք չեք վաճարի ոչ մի դեպքում, կամ մարդիկ ում չեք վաճարի։ Այո, երկու դեպքն էլ եղել է և էլի կարող է լինել, կան նկարներ, որոնք ասենք ես չեմ վաճառել, թեպետ շատ մեծ, բավականին մեծ գին են առաջարկել, բայց այդ նկարը, դա կամ նկարի հետև ինչ-որ բան ագրված եղել, որ չի որնա վաճառվի, կամ ասենք ինձ շատ դուր է եկել, որովհետև եղել է նման դեպք, որ ստիպված եմ եղել վաճառելու, բայց հետո մտածել եմ, որ ուրեմն նման դեպքերում պետք չէ։ Ես հիշեցի մի դեպք, որ դա երկրաշարժից հետո էր, դժվար էինք ապրում բնականաբար, և մեր քաղաքի տղերքից մեկը եկավ արվեստանոց և ասեց, որ նկար է ուզում գնի, մի նկար, խնդրեմ ասի, նայի աշխատանքները, և պատին կախված դիմանկար կար, աղջկա դիմանկար, ինքը ընտրեց այդ աշխատանքը, բայց դա արդեն մեր պատին էր կախված էլ, ընտրեց, բայց քանի որ ֆինանսական վիճակն էլ շատ վատ էր այդ ժամանակ, նկար առնող շատ քիչ կար երկրաշարժից հետո, ես ուրախությամբ այդ աշխատանքը տվեցի, ու երբ տարա ճանապարհեցի ու հետ եկա ներս մտա, կինս ներկա էր, եկա տեսա, ես արտասվում լաց է առնում, եկա ասեցի, Լուրջ ջան, ինչ ես լացում, ինչ եղավ, ասեց, ինչի վաճառեցիր, բայց ինչ եղավ, բա մեր պատը պատ չէր, մեր պատին էր չէ, ինչի վաճառեցիր, ես էլ ասեցի, դե գնա 3 ռուբլի վեր, ասես տանը 2 ռուբլի ընդամենը, ասես ասես տանը 2 ռուբլի, ես է գիտեմ, որ 2 ռուբլի է տանը, դրա համար էլ վաճառեցի, ես է բաներ կա, որ մեր կան այդ աշխատանքներ, և նաև մյուս վարիանտը, այո եղել է նման դեպք, որ ես տվյալ մարդուն նկար չեմ վաճառել, որովհետև նա նկարը չի հասկանում, մեկ, երկրորդ ձևի համար է տանում, եղել է այդ դեպք, ես եթե կարելի է պատմեմ, իհարկե, արվեստանոցում էի,
եկավ ծանոթ տղեկից մեկը եւ ասաց որ ուզում է նկար առնի ինձանից ես դեռով ծանոթեր նստեք ասեցի կոնյակի վերցրեցի սուրճ դրեցի հա ու ինքը խոսքի մեջ ասաց որ որ ցեխավիկի տուն մտնում եմ ինքն էլ այն ժամանակ այն ցեխերի ժամանակ էր որ ցեխավիկներ կային եւ այլ եւ այլ ասաց որ ցեխավիկի տուն մտնում եմ այնալ բոլորի տներում նկարներ կա ինչի ես ումից եմ պակաս հա ուտա այդ խոսքը ինձ դուր չեկավ բնականաբար սուրճ խմեցին կոնյակ ասաց դե ինչ ես ինձ ցույց տալիս տեսնեմ ասաց ասի հիմա ես նկար չունեմ ասի վաճարկի բայեր կլնի ես էլ նոյեմբեր ամիսներ ոնց որ ասի նոր տարում ասաց ոնց նոր տարում ասի հայ ասեցի ես միշտ էլ տոներին գալիս եմ արվեստանոց ավելի լավ ալնեմ ինձ խանգարող չի լինում հա ասաց մեկի ներքուս ասի չէ ամսի 3-ին ես միշտ էլ արվեստանոցում եմ ալնում լավ ասաց թողեց գնաց Նոր տարուն ամսի 3-ին ես մոռացել եմ այդ ամեն ինչը արվեստանոցում եմ։ Նորից եկա։ Զանգը դուրը բացում եմ ինքնա։ Եկավ ասի համեցեք, նոր տարին շնորհավոր բան ասի նստի շնորհավոր եմ բան։ Չի ասեց, շտապում եմ բան եկել եմ նկարը վերցնեմ գնամ։ Նույնիսկ չի ընտրում վերցնում գնում։ Հա, ասեցի, ի՞նչ նկար։ Դե ասում եմ որ ասեցի նոր տարուն կլինի էլի, ասում։ Հա, ասեցի, այ տղա, դու չի հասկացար որ ես քեզ նկար չեմ ուզում վաճառեմ։ Ես խիստ բորբոքվեց։ Ոնց թե դու ինձ ինչի՞ տես դնում ես նորից երկրորդ անգամ եկել եմ ես իրան ասեմ իսկ դու ինձ ու ինտերնետ դնում բայց քեզ ի՞նչ եմ ասել ասի տղա դու ոչ թե նկար ես սիրում ոչ թե դու նկար ես հասկան ոչ թե արվեստն ես սիրում դու ընդամենը ինձ վիրավորեցիր այն պահին երբ որ ասի ես ո՞ր ցեխավիկից եմ պակաս բոլորի տներում նկարներ են կախված այ երբ կհասկանաս արվեստը ասեցի հիմա գնում ես այ իրոք Երբ որ դու կզգաս որ ոչ թե ձևի համար պետք է ախես այլ մեջը բովանդակություն ունես այն ժամանակ կգես։ Գնաց ինքը, նեղացած, գնաց, բայց մի 2-3 տարի հետո եկավ։ Եկավ ասեց տանը 2-3 նկար ունեմ։ Դու ճիշտ ես։ Ես հիմա ուրիշ ձևով եմ նայում այդ նկարներին։ Հիմա կարող եմ ինքը։ Ոսի կարող ես, եւ մենք կարող աճավեցի իրեն։ Ինչպես եք վերաբերվում երիտասարդ նկարիչներին, որոնք նոր-նոր փորձում են ճանապարհ հարթել։ Բնականաբար շատ լավ, շատ լավ են վերաբերվում։ Առաջի քայլը ես եմ անում դեպի իրենց։ Բայց եթե տեսնում եմ, որ ասենք սնա մեջ են, դատարկ են ու իրենք ասենք խաղում են եւ այլը այդ դեպքում պահում են դիստանցիա իսկ եթե տեսնում եմ որ շնորհաշատ երիտասարդներ են ինչով կարող եմ անպայման օգնում եմ ինչով կարող եմ դա խորհուրդներ կլինի դա չգիտեմ նյութական կլինի ներք կլինի կտավ կլինի ինչ կլինի ինչով կարող եմ օգնում եմ որովհետեւ երկու պատճառ կա։ Մեկ ես էլ տեսակի մարդ եմ։ Մյուսը, երբ որ ես երիտասարդ եմ եղել, ինձ հակառակն են արել։ Այն որ ինձ որ պատմեցի, որ այդպես հաջողություններ էի ունենում, դա մեծերին դուր չէր գալի եւ հակառակ բաներ էին անում, էլի։ Որը հետո պարզվում էր, ես հասկանում էի եւ դուրս չէր գալիս։ Խենթեք Խենթ եմ, բայց ասույթ ունեմ մի հատ։ Խենթություն։ Ես դրա համար ասեցի։ Խենթությունն առանց խելոքության նման է անպատուղ ծառի։ Խենթության հետ նաև խելոքություն է պետք, որ պատուղ ունենաս։ Հավատում եք Աստծուն։ Մեծ մասշտաբով է, տիեզերական մասշտաբով է։ Տեղտագործելուց դուք ինչ որ ուշ չեք զգում։ Իհարկե զգում եմ։ Նկարը ծնվում այն ժամանակ, երբ որ ես զգում եմ, որ ես չեմ նկարում, նկարվում է։ Ինձ ձեր ձեռքով։ Հա, ես դառնում եմ ոնց որ միջոց։
Ես զգում եմ, որ նկարվում է, այսինքն վրձինը ինքը մտնում է։ Ես գույնի մեջ են ու երեք գույնի մեջ գնաց։ Դրա համար մեկ-մեկ, որ ասում եմ, ես իմ նկարը չեմ կարա, արտանկար եմ, կոպիա անեմ, և ոչ մեկը չի կարա։ Ասում եմ, ո՞նց, դոքո նկարը։ Որովհետև ես երբ որ գծեի և այդ գծերի մեջ սկսեի գույները լսնել, կարելի էր երկրորդն էլ անել, երրորդն էլ, բայց երբ որ դու ինքդ դառնում ես միջոց, որ վրձինը ինքն է գնում ու նկարում, երկրորդ անգամ ո՞նց կլինի, չի լինի։ Դուք ինքնանկարներ ունեք։ Այո։ Ում կվստահեք, որ ձեզ նկարի։ Բոլոր նրանց, ովքեր ստեղծագործում են, կարողանում են ստեղծել։ Ինքնանկարները տարբեր են, ինչի հետ է կապված։ Կապվում է ներքին զգացողությունների հետ, տրամադրության հետ, տարիքի հետ, մթնոլորտի հետ, միջավայրի հետ։ Վախենում եք ծերությունից։ Ոչ, բացարձակ։ Բացարձակ։ Ես չգիտեմ էլ այդ ինչա։ Ես չէ։ Ես հիմա ես իմ տարիքը չեմ զգում։ Ինչից եք վախենում։ Ինչից եմ վախենում։ Միշտ ինձանից եմ վախեցի ամենաշատ։ Ինքս ինձանից։ Դուք ձեզ հաջողակ մարդ համարում եք։ Չէի ասի։ Իմ հաջորդ հարցը անպատասխան է մնալու այդ դեպքում։ Որ ես։ Ինչ գինեք վճարել հաջողությունների համար, որովհետև ես ձեզ հաջողակ մարդ համարում եմ։ Գիտեք, երբ հետ եմ նայում, հետո նայում եմ բոլոր այն իմ հնարավորությունները, որ Աստված տվել էր ինձ, ես շատ դժգոհ եմ ինձանից, դրա համար ինձ հաջողակ չեմ համարում ինձ։ Ես ինձանից շատ դժգոհ եմ։ Եվ Աստված տա, գոնե ինչքան հիմա առջևում կյանք ունեմ, գոնե ինձ անեմ, որ մի քիչ ինձանից գոհ մնամ։ Պարոն Ալոյան, դուք ինձ հարցեր չունեք։ Գիտեք, հարցեր տալը իմ կարծիքով մի քիչ ավելի բարդ գործ է, քան պատասխանել։ Տամ հարց։ Դուք կարող եք բնութագրել ով է կինը։ Երևի ինչ-որ առեղծվածային կերպար, որ գրեթե միշտ տարբեր է, տարբեր է կախված կողքի տղամարդուց, կախված իրավիճակներից, կախված դրսևորումներից, կախված տարիքից նույնիսկ, գաղտնիք, որը պետք է բացահայտի հենց տղամարդը։ Այ, մասույթներից մեկը կինը, առեղծվածն ու հանելուկը անբաժան է։ Մեր հյուրն էր Փափակ Ալոյանը։ Eva Dent ստոմատոլոգիական կլինիկա։ Փոքրիկ այցելուների համար ունենք հետաքրքիր մանկական բուժսենյակ, որը կհեշտացնի ձեր երեխայի այցն ատամնաբուժարան։ Eva Dent, ձեր գեղեցիկ ժպիտը մեր այցեքարտն է։